Բոլոր հարցերի պատասխանը տալու է քննությունը, բայց ես չէի ցանկանա որը դա այսօրվա դրության ներսի քաղաքական ուժերի գործողությունը կապել նա այս ֆորմատին փորձում էին օգտագործել զենք ինչ-որ վատ վերաբերում։ Այդ իմաստով ավելի շատ ընկալում են որ մարդիկ քաղաքական գործընթացի մեջ ոչ թե ռազմական և դրա հետ միասին պետք չի առանց երհաստատություններ տեղադրանք քննարկել։ Չնայած դրա հետ միասին պետք է ասեմ որևէ սցենարի բացառում շատ բաց դեպք կարող է ունենալ, բայց դա իրավապահների խնդիրն է, կունենան ապացույցներ կլինի նոր դրա մասին կխոսենք, անիմաստ տեղը մարդկանց մեղադրել որ դա իրենց հետ կապված է, ասում ես կար ուղղությամբ տեղ է տան, որտեղ այս նույն հանցավոր խմբի խնդիրը մինչև չհասկանա քաղաքական իրենց հարցախնդումները որոնք են, միգուցե շատ դիտական անհնարին է կապել որևէ մի բանի հետ, իսկ դրա համար ասացիք նաև որ բոլոր կողմերը փորձելու են իրենց շահերից ելնելով տեղեկատվական այնպիսի միջավայր կազմակերպեն, որ իրենց շահերը առաջանեն, ընդդիմադիրները ասելու են ահա ստանք փորձելու են օգտագործել մեր դեմ, իշխանությունները ասելու են ասացին որ ընդհանուր առմամբ սա բնավորություն է, ԱԱԾ-ն բնավորություն է կազմում, կամ բեմադրության խնդիրներ լինելու կարող չի գլխավորը, պետք է ասենք, որ պետական մարմինները փորձում են ինչ-որ բան սխալ անել, պետական մարմինները հակառակն են ասելու, որ տեսեք ինչքան վատ բան են անում, մարդիկ փորձում են զենք նյութեր ձեռնել, որ Հայաստանի ներսում ինչ-որ վատ բան են անում, բոլորը ընկել են մեղադրանքի մեջ, կարդում